3 օր շարունակ տարբեր ձևաչափերով Իրանի ամենաբարձր քաղաքական ղեկավարության հետ հանդիպումներից ու բանակցություններից հետո Վիգեն Սարգսյանը հանդիպեց մեդիայի հետ։ Պաշտպանության նախարարը արձանագրել է Իրանական կողմը տրամադրված է պաշտպանական ոլորտում համատեղ ու սերտ գործակցելու։ Դրա համար գլխավոր ու առանցքային պատճառը տարածաշրջանում նոր թեժ օջախների բացառումն է։ Արդեն կա հստակ պայմանավորվածություն համատեղ գործողությունների տարեկան ծրագիր հաստատելու վերաբերյալ։ Մենք արձանագրեցինք բազմաթիվ համընկնումներ հիմնական բոլոր հարցերի շուրջ եւ արձանագրեցինք, որ մեր տարածաշրջանում լարվածության նոր ուղակների, նոր շրջանների առաջացումը եղած հակամարտությունների թեժ փուլ անցնելը չի կարող բխել մեր պետությունների շահերից։ Վերջին տարիներին մերձավոր արևելքի զարգացումները ցույց են տալիս, որ ժամանակակից աշխարհում ապակայունացման գործընթացի համար երբեմն ընդհանրեն ժամեր են պետք։ Հետո այդ ժամերին կհաջորդեն տասնամյակներ, որպեսզի հնարավոր լինի կայունացնել տարածաշրջանը։ Բացի այդ, ապակայունացումը կարող է տարածաշրջան բերել նոր դերակատարների, հատկապես ծայրահեղականների, որոնք Իրաքի եւ Սիրիայի տարածքում հանդիպելով նոր դժվարությունների նոր մարտադաշտ են փնտրում։ Հետևաբար Ղարաբաղում խաղաղությունը նաև տարածաշրջանի երկրների խաղաղությունն է։ Հարցը իրոք միայն մեզ չպետք է անհանգստացնի, որովհետև ցանկացած լարվածություն, ցանկացած հակամարտություն ձևավորում է միջավայր, իսկ այդ միջավայրից բխող ապագա վտանգները եւ ապագա սպառնալիքները շատ ավելի լայն են, քան միայն Հայաստանի անվտանգային խնդիրներն ու շահերն են։ Բազի քաղաքական պայմանավորվածություններից պաշտպանության նախարարի պատվիրակությունը հնարավորություն է ունեցել գործակցության նոր հորիզոններ նվաճել։ Խոսքը ռազմական արդյունաբերության ոլորտում գործակցության հնարավորությունների մասին է։ Պաշտոնական այցի ընթացքում նախարարը այցելեց Իրանի ռազմաարդյունաբերական համալիր, ուսումնասիրեց կուտակված փորձն ու գործակցության հնարավորությունները։ Ես կարծում եմ, որ մենք ունենք ռեալ հնարավորություն համատեղ ծրագրեր իրականացնելու եւ այսօր արդեն շարունակություն այդ խոսակցությունների ունեցանք։ Կարծում եմ, որ այդ փոխգործակցությունը կարող է փոխադարձ շահավետ եւ հետաքրքիր լինել։ Երբ թվում էր պաշտոնական այցն արդեն ավարտված է, ամենավերջին պահին անակնկալ կերպով պաշտպանության նախարարի պատվիրակությանն ընդունեց Իրանի արտաքին քաղաքականության վրա ամենամեծ ազդեցություն ունեցող գործիչը՝ Իրանի հոգևոր առաջնորդի արտաքին հարաբերությունների գծով ոչ պաշտոնական խորհրդականը։ Հենց նա էր, որ 92-ին որպես Իրանի արտգործնախարար Թեհրանում ստորագրեց Հայաստանի եւ Իրանի միջև դիվանագիտական հարաբերություններ սկսելու հուշագիրը։ Նա էր, որ պատերազմի ժամանակ գլխավորում էր Ղարաբաղի հարցում Իրանի միջնորդական առաքելությունը։ Մենք ընդհանուր սահմաններ ունենք եւ այդ սահմանները մեզ պարտավորեցնում են ավելի լուրջ քայլեր ձեռնարկել ընդհանուր տարածաշրջանի գործակցության համար։ Վիգեն Սարգսյանն հայտարարեց, որ հարևան երկրներ ունեն համընկնող մարտահրավերներ եւ վստահություն հայտնեց, որ միասին աշխատելով հնարավոր կլինի պատասխանել մարտահրավերներին։ Այն ցավալի փոխգործակցության, որ տեսնում ենք ամենատարբեր ոլորտներում, իրականում լապով է պատրաստել նաև անվտանգության ոլորտում, պաշտպանության ոլորտում ակտիվ երկխոսության համար։ Իրանը տարածաշրջանում սովորական երկիր չէ, ամենազդեցիկ երկրներից մեկն է։ Պատժամիջոցների վերացումից հետո Հայաստանի համար նոր հնարավորություններ են բացվում ոչ միայն տնտեսական, այլև ռազմաքաղաքական առումով։ Այդ գործակցության համար բոլոր նախադրյալներն արդեն կան եւ բանավոր պայմանավորվածությունները ստորագրությամբ ու կնիքով կամրագրվեն առաջիկա ամիսներին։ Երբ պաշտպանության նախարարի հրավերով Երևան կժամանի Իրանի պաշտպանական գերատեսչության ղեկավարը։ Զորափարյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական, Իրանի իսլամական հանրապետություն, Թեհրան։